Ohňa v tej meď Isus Kristus. Amen. Ohňa lini meď tere sireli kurier jev pajmer, vor darcial mez hnávovicum tvec, miasin havakvenk, avotenk, jev tiročo ohňenk. Toch tere ohňa lini sireli. Es verčeres amacancum, մեկը անընդհատ գովեր կումա, պարկ ես ինչին, պարկ են ինչին, պարկ եվ այլն։ Գրեցի ասեցի, գիտես, նախ եվ առաջ պարկը ասումնը, հետոն որ մնացած բաները մյուսներին։ Ուրեմն, մենք որպես քրիստոնյաներ, մեր սրտի մեջ, եթե ոչ բարձրաձայն չենք ասում, գոնե մեր կյանքերի մեջ միշտ Աստծուց գոհանանք, մեր սրտերի մեջ իրան պարկ տանք, ամեն բանի համար, ինչը որ ինքը մեր համար արել է ու չի արել, մենք գոհանանք իրանից, ոնց որ երեխեն չէ, որ հլը իրա խելքը չի հասնում, ծնողը շատ բաներ չի տալի իրան, էդի երեխու համար շատ լավ է, ուրախություն է, որովհետև այդ բաները ինչը որ այդ ժամանակ ունենանք, կամ կկոտրեն, կամ կփչացնեն, կամ մեզ կվնասեն, բայց կգա ժամանակ, Աստված ամեն բանը իրա կամքի համեմատ կհայտնի մեզ, կտա մեզ, դրա համար մենք միշտ գոհանանք իրանից։ Եվ անցած անգամ ես խոսեցի Սեդրակի, Միսակի և Դանիելի պատմությունը, որ թագավորը իրենց կրակի հնոցն է պատրաստում գցի և շատ հետաքրքիր խոսքեր են ասում, ասում են թագավոր քեզ պարզ ու հայտնի լինի, եթե Աստված մեզ այս կրակներից էլ չազատի, միևնույն է, մենք իրան ենք պաշտելու։ Այ ես ուզում եմ, որ ինձանից սկսած մենք շատերս լինենք այդ տեսակ քրիստոնյաներ, ոչ թե Աստուն հավատանք, որ Աստված մեզ մի բան ա տվել դրա համար, ոչ թե Աստուն հավատանք, որ ինչ-որ մի բան տա, ամենաթանկ նվերը, ամենաթանկ բանն ա Աստված արել, իրա որդուն ա տվել մեզանից յուրաքանչյուրի համար, մեր մեղքերն ա ներել, մեզ հավիտենական կյանք ա տվել, սրանից մեծ նվեր էլ չկա աշխարհում, մնացած եղած բաները դրանք երկրորդային բաներ են։ Այսօրվա եկեղեցու նյութը պետք է ընթերցենք, բայց մինչև ընթերցելը մի կարևոր նախաբան։ Գիտեք, ազատությունը, այս ազատությունը, երբ որ մենք ունեցանք, ազատությունը ի հայտ եկավ իր լավ ու վատ կողմերով։ Քրիստոս ասում է, ճանաչեք ճշմարտությունը, և ճշմարտությունը ձեզ ազատ կդարձնի։ Այն մարդիկ, ովքեր ճշմարտությունը չեն ճանաչում, չգիտեն որն է ճշմարտությունը, իրանց ազատությունը շատ անգամ սանձարձակության ու մեղքի ածառը, դա ստից ազատությունը։ Եթե մի ազատություն չունի չափ ու սահման, դա իրական ազատություն չի սիրելիներ։ Ուրեմն, սատանան իմանալով ամեն բան, մանավանդ այս վերջի ժամանակների մեջ շատ մեծ թիրախ է դարձել մեր հայ ընտանիքները, սիրելիներ։ Եվ մենք այսօր որպես քրիստոնյաներ, մեր պարտականությունը այս վերջի ժամանակների մեջ ավելի մեծացել ու շատացել։ Եթե այն ժամանակ ես անհոգ էի, կար հասարակական դաստիարակություն, փողոցում, հարազատների տանը, դրսում, մտածում էինք, որ բոլորն էլ լավ բաների խրախուսողներ են, բոլորն էլ լավ արժեքների կրողներ են, բայց այսօր, սիրելիներ, այս բանը շատ դժվարությամբ է լինում, քանի որ ազատության մեջ մեր կեղտերը հայտ է գալիս։ Եվ այսօր ընտանիքն է այս պետության մեջ լինելով շատ մեծ հարցակման տակ է, մենք որպես քրիստոնյաներ նորից ենք կրկնում շատ լուրջ անելիքներ ունենք անելու, և աղոթելու, և գործնական քայլեր անելու, որովհետև հավատքը առանց գործերի մեռած է, նույնն էլ գործերը առանց հավատքի։ Շատ մարդիկ ասում են, ես աղոթում եմ մենակ, լավ է աղոթելը, բայց երբ որ պահը գալիս է մարդկանց խոսելու, վկայելու, ուղորդելու, օգնելու, մենք և խոսքով և գործով պետք է այս գործին լծվենք։ Խոսելու ենք մի շատ կարևոր թեմայի շուրջ, որ այսօր շատ-շատ այդպես արձացվում և շատ լուրջ հարցակումների տակ է, որովհետև այս երևույթները մենակ քրիստոնյաներն են տեսնում։ Իսկ այն մարդիկ, ովքեր աշխարհի մեջ են, ովքեր Աստծո հոգին չունեն, իրանք այս երևույթները ուրիշ աչքերով են նայում, ուրիշ ակնոցներով են նայում, և մտավախություն, վախ, ինչ-որ փորձանք իրան չենք տեսնում, չեն տեսնում այդ մարդիկ, ընդհակառակը ավելին,
Դա չակերտավոր, այսպես ասած, զարգացվածությունը համարում աշխարհի ընթաց, բա աշխարհից հետ չմնանք, բա մենք ինչով ենք պատաս, տեսեք մենք ինչ վիճակի մեջ ենք, ինչ երկիր կդառնանք, եւ այս մեղքերը այսպես գլուխ կարան բարձրացնել։ Ուրեմն այս մեկ շաբաթից ավելը շատ-շատ բուրըն քննարկումներ է գնում այս միասեռականների հարցը, շատ-շատ բուրըն, որ ընտանիքները շատ լուրջ, խոցելի թիրախի մեջ են գտնվում, եթե մենք որպես քրիստոնյա ընտանիքներ չարտանանք եւ մեր հարևանության մեջ, մեր միջավայրի մեջ այս քրիստոնեական ճիշտ արժեհամակարգը, ճիշտ բարքերը ապրողներ ու քարոզողներ չլինենք, տարածողներ չլինենք, մեր ազգը կկործանվի։ Ինչքան էլ երկիրը ասի ազատ է, եթե չկան բարոյական արժեքներ, եթե չկան այդ արժեքները կրողներ, այդ հասարակությունը փդած հիվանդ հասարակություն է լինելու։ Ոնց որ այսօր դուք էլ ինձանից լավ գիտեք, եվրոպական շատ երկրներ ինչ կեղծ մարդասիրության եւ շատ բաների վրա աչք փակելով ինչ կործանման եզրին են կանգնած։ Մուսուլմանությունը իշխում է այդ երկրների մեջ։ Քրիստոնեական եկեղեցիները գնալով փակվում են, իսկ այդ այլասերվածների ակումբները, չգիտեմ, այդ երևույթները ավելի գլուխ են բարձրացնում։ Ինչու՞, որովհետև մարդիկ իրանց հնարած օրենքները, իրանց հաճույքի օրենքները աստվածային օրենքից, աստծո օրենքից գերի վեր են դասում։ Եվ այստեղ էլ գալու է այդ կործանումը։ Վատը գիտեք որն է, սիրելիներ, որ մարդիկ կան այն ժամանակ ամաչում են այս հարցերը խոսեն։ Հիմա այս ազատության շրջանում մարդիկ քաջացել են եւ աջ ու ձախ մարդիկ չեն ամաչում, այդ վատ բարքերը խրախուսում են, պաշտպանում են այն մարդկանց, ովքեր այդ վատ արարքներն են անում, եւ մենք էլ քրիստոնյաներով սուս ենք մնում, ամաչում ենք, չենք ուզում խոսանք, չենք ուզում բարձրաձայնենք, մտածում ենք, դե իմ ինչ գործնա, որ մեկը ինձ չի վերաբերվում։ Այո, այսօր ինձ չի վերաբերվում, սիրելիներ, բայց Աստված չանի, վաղի մեր երեխուն է վերաբերվելու այս հարցը։ Եվ բոլորս պետք է ուշադիր լինենք եւ զգոն լինենք, եւ այս արատավոր երևույթների դեմը պետք է մենք առնենք։ Ոնց? Աստծո օգնությամբ, տիրոջ խոսքի տարածելով ավետարանի քարոշչությամբ, որովհետեւ մեղքի դեմը պահող ոչ մի պատնեշ չկա, ոչ մի զորություն չկա աշխարհում։ Միակ զորությունը, միակ պատնեշը դա Աստծո խոսքն է։ Ով որ այդ խոսքը իր կյանքում կպահի եւ այդ խոսքով կկաննի, ոչ մի ալիք, փոթորիկ չի գտնի, չի քանդի այդ մարդու տունը եւ չի կործանի այդ մարդու կյանքը։ Ուրեմն Տերը թող մեզ զորություն տա, որ մենք, սիրելի քույրեր, եղբայրներ, շատ զգոն լինենք, ուշադիր լինենք եւ այն մեղքերին, որ Աստված ասում այսպիսի բաներ անողները երկնքի արքայություն չեն մտնելու։ Այդպիսի բաներ անողներին պատմությունը ցույց տվեց, որ Սոդոմ, Գոմորը Աստված կրակով այրեց։ Մենք ասում ենք, մենք զարգացած ենք։ Էդի այն ժամանակ էր, 21-րդ դարում այդպես բաներ չի լինի։ Կլինի։ Աստված չանի, եթե մենք ազգովի այդ չար ճանապարհը բռնենք, կլինի նորից։ Բայց այդ կրակը այսօր ուրիշ կրակ է։ Սոդոմ, Գոմորի կրակը այսօր ուրիշ ձև է, ինֆորմացիան է տարածվում։ Մարդիկ շատ արագ ինֆորմացիաներ են տարածում եւ շատերը, ովքեր չունեն Աստծո խոսքի իմացությունը եւ ովքեր Աստծո խոսքով պաշտպանված չեն, ընկնում են այդ խափանքի, այդ մեղքի մեջ։ Տիրոջ խոսքից ընթերցենք Մաթեոս ավետարան 19-րդ գլուխ առաջի տնից։ Հոր որդու Սուրբ Հոգու անունով, ամեն։ Երբ Հիսուսը ավարտեց այս խոսքերը, Գալիլեայից տեղափոխվեց եւ եկավ Հուդայի սահմանները, Հորդանան գետի մյուս կողմը։ Նրա հետևից ժողովրդի մի մեծ բազմություն գնաց եւ նրանց բժշկեց այնտեղ։ Փարիսեցիները մոտենալով նրան սկսեցին փորձել նրան եւ ասել. «Օրինավոր է, որ մեկը իր կնոջը արձակի որևէ զանցանքի պատճառով»։ Նա պատասխանեց նրանց եւ ասաց. «Դուք չեք կարդացել, թե նա ով ստեղծեց, հենց սկզբից արու եւ էկ ստեղծեց նրանց»։ Եվ ասաց. «Դրա համար տղամարդը պիտի թողնի իր հորը ու մորը եւ գնա իր կնոջ հետևից, եւ երկուսը մեկ մարմին պիտի լինեն»։
Ուրեմն ոչ թե երկու, այլ մեկ մարմին է։ Արդ ինչ որ Աստված միացրեց, մարդը թող չբաժանի։ Նրան ասացին. Այդ դեպքում Մովսեսը մեզ ինչու պատվիրեց արձակման թուղթը տալ եւ արձակել։ Հիսուսը ասաց նրանց. Մովսեսը ձեր խստասրտության պատճառով ձեզ թույլատրեց արձակել ձեր կանանց, սակայն սկզբում այդպես չի եղել։ Բայց ասում եմ ձեզ, ով իր կնոջը արձակի ոչ բռնկության պատճառով եւ մեկ ուրիշի հետ ամուսնանա, շնություն արած կլինի։ Շնություն արած կլինի նաեւ նա, ով արձակվածի հետ է ամուսնանում։ Աշակերտներն ասացին նրան. Եթե այդպեսի դուժ կարող է լինել եւ տղամարդու եւ կնոջ համար, ավելի լավ է չամուսնանալ։ Հիսուսը նրանց ասաց. Ոչ, ոչ բոլորն են ընդունակ այդ բանին, այլ նրանք, որոնց տրված է, որովհետև կան ներքինիներ, որոնք իրենց մոր որովայնից են այդպես ծնվել, կան ներքինիներ, որոնք մարդկանց կողմից են ներքինի դարձել, ներքինիներ էլ կան, որոնք իրենց են ներքինի դարձրել երկնքի արքայության համար։ Ով կարող է տոկալ, թող տոկա։ Ամեն։ Ուրեմն, սիրելիներ, ի սկզբանե Աստված ընտանիք ստեղծող Աստված է։ Աստված արու եւ եկա ստեղծել։ Ի սկզբանե։ Այսօր այս ախտերը, որ զարգանում է աշխարհի մեջ, ի՞նչն է պատճառը։ Սատանան, մոլեգին, ինչ որ մի հատ ալիք է բարձրացնում, որ Աստծո պատրաստած, Աստծո կանքով հիմնված ընտանիքը այլասերվի։ Ինչի արու ու եկ լինեն։ Թող եկ է լինեն, արու է լինեն։ Այս այլասերվացությունը սատանեն մցնում է այս աշխարհ մեր չար ցանկության պատճառով, եւ մարդիկ, մերժելով բնական բաները, մերժելով Աստուն ճանաչողությունը, հայտնվում են այս մոլար մեղքերի մեջ։ Ուրեմն ընտանիքի ստեղծողը ի սկզբանե սիրելիներ Աստված է եղել, եւ Աստված է դրել, որ այդպես լինի ընտանիքը, արու եւ եկ լինի։ Եվ կարդում ենք մարգարեական այդ խոսքը, որ ասում է, դրա համար է, ասում է, տղամարդը պիտի թողնի իր հորն ու մորը եւ գնա իր կնոջ հետևից, եւ երկուսը մեկ մարմին պիտի լինեն։ Արդեն աշխարհով մեկ սկսվել է մի ընթացք, որ էլ պիտի չասես մամա, պապա, ասում են ծնող մեկ, ծնող երկու, կամ չգիտեմ ինչ, վերջը։ Տեսեք, ինչքան նուրբ ու ինչքան բան ձևերով սատանան սկսում է սողոսկել ընտանիքների մեջ, մարդկանց ուղերները լվանալ։ Ինչի՞, ովքեր են հայտնվում ես սատանայի դարած որոգայթների մեջ, ովքեր Աստծո խոսքից տեղյակ չեն, կամ ովքեր տեղյակ լինելով գիտակցաբար մերժում են եւ տրվում են իրանց անարգ ցանկություններին եւ հայտնվում են սատանայի ճիրանների մեջ։ Սոդոմ Գոմորի պատմությունը շատ լավ գիտեք։ Ես զարմացա, երբ որ եւս մեկ անգամ ուշադիր ընթերցեցի, այնտեղ շատ հետաքրքիր մի հատ նախադասություն է դրած վերջի հատվածը։ Ղովտը գիտեք ով էր։ Ղովտ ուներ նաև երկու աղջիկ, եւ երբ որ հրեշտակները գալիս են իրանց տուն, գիտեք, այդ Սոդոմի, Գոմորի այդ մարդիկ, որ այլասերված են մի այլ կարգի, մոտենում են Ղովտին, ասում են, շուշուտ հլ այդ մարդկանց տուր, իրանց հետ լինեն։ Այս Ղովտն էլ ասում է, երկու աղջիկ ունեմ, որ այլ մարդ չեն ճանաչում, բան։ Ուրեմն տեսնում ենք, որ ինչքան է մեղքը, պղծությունը շատ լինի, միշտ մաքուր մարդիկ լինելու են սիրելիներ, միշտ։ Ու դա մեր ընտրությունն է, մենք այդ մաքուր մարդկանց ցուցակում լինենք, թե պիղծերի ցուցակում լինենք։ Երկրորդ, երբ որ թույլ չի տալիս, տեսնում ա, որ բռնադատում են արդեն Ղովտին, հրեշտակը հելնում, ինչ է անում, ասում ա, խփեց, կուրացրեց։ Գիտեք ինչ է այդ նշանակում, հենց կուրանում են, ես զարմացա, որ այդ տողերը կարդացի նորից։ Գրածա, Աստված խփում ա, սրանք քորանում են, ասում ա, էլի ինգած դռան տերն էին մանգալի։ Ես որ երեխա է, հետաքրքիր ա, այս մամաս մի բանի համար ծեծում էր, լացելով էլի գնում է այդ բանը քորանի, ձևից սխկում էր, ծեծում էր, էլի ոնց որ գնայի անեի, չխրատվեի։ Մեկ-մեկ այսենց են դինում, իրո, մեղքը այսենց բանը,
Շատ է եղել ասել է, կարո՞ս մարդ էս մեղքի մեջ չի հասկանում էս ինչ անում, չի հասկանա։ Մեղքը սատանան արդեն ուղեղը բռնել է, մթակնել է։ Էս մարդը չի հասկանում ինչ անում, նայ աստված խփել է, չէ՞։ Փոխանակ սթափեն ասեն, «Վայ, էս ինչ են տանում»։ Մենք սխալ ճանապարհի վրա ենք, էլի կուրացած, էլի գնում են ինչ անեն, որ այդ դրան տեղն էլ մանգալի, որ այդ մարդկանց հետ լինեն։ Ուրեմն տեսնում ենք, որ սիրելիներ, Աստված ընտանիքը ստեղծել է իր ուզած ձևով։ Ինքն է դրել հիմքը։ Եվ այստեղ ասում է, ուրեմն ոչ թե երկու, այլ մեկ մարմին են։ Արդ ինչը որ Աստված միացրեց, մարդը թող չբաժանի։ Այն ընտանիքները, ովքեր հասկանում են ամուսնանալուց, որ իրանց միացնող Աստվածը, այդ մարդիկ ամեն ջանք անում են, եթե իրոք երկուսն էլ քրիստոնյա են կամ ձգտում են մաքուր ընտանիք ունենան, այդ մարդիկ ամեն ջանք պիտի երկկողմանի օգտագործեն, որ իրանց ընտանիքը չկործանվի։ Եթե Աստված է միացնում ինձ ու իմ կնոջը, ես արհեստական բաժանում եմ, ես դուրս եմ գալի Աստծո ուխտի դեմ, Աստծո օրենքի դեմ եմ դուրս գալի։ Ով կարա Աստծո օրենքի դեմ դուրս գա, ասի ես դեմք եմ։ Այդ դեմքությունը մի քիչ հետո կերևա, իշխանով ես դու դեմ։ Բայց տեսնում ենք, որ հին ուխտի ժամանակ, որ Աստվածը տենց էր ընտանիքները ստեղծել, տեսնում ենք, որ Աստված Մովսեսին հատուկ պատվիրում է, որ ասում է արձակման թուղթ ուն, ինչի։ Որովհետև գիտեք, հին ուխտի ժամանակ կանայք շատ անարգված վիճակի մեջ են։ Եվ ցանկացած պահի տղամարդը կարող է բաժանվել, այդ կինը դառնա շնացող կամ սպանային։ Որպեսզի այդ մարդկանց կյանքը փրկվեր, Աստված տեսավ այս մարդկանց սրտախստությունը, Մովսեսին ասեց՝ «Մի հատ բաժանման թուղթ ու, որ երբ որ իրան անհիմն պատճառի իրանց կանացից բաժանվեն, չտան սպանեն այդ կանաց»։ Ուրեմն սիրելիներ, մեր համար էլ է շատ կարևոր, որ մեր ընտանիքների մեջ այս առողջ մթնոլորտը լինի։ Մենք չտարվենք այս աշխարհի պիղծ ցանկություններով և մեր ընտանիքներին զգուշություն չանենք հանկարծ։ Աստված իրական սերը դրել է ընտանիքի մեջ, և զույգերը պետք է իրար վրա դողան, որ չկորցնեն այդ ընտանիքը։ Երբ որ ամուսնության կարգն ենք նայում եկեղեցում, այդ շատ սքանչելի է այդ պրոցեսը։ Մեր Սահակ Սրբազանին մի օր հարցրեցին, ասեցինք, ինչի են օրինակ գինի խմում, ինչի է քահանան շրջում դեմքով իրար ամուսիններին, հետո դեմքով խորան, շատ հետաքրքիր ծես է կատարվում։ Ու ինքը շատ սքանչելի պատասխանեց, ասեց այդ գինին, երբ որ տալիս են խմելու զույգերին, ասում է երկուսն էլ ճաշակում են այդ գինուց, ասում է գինին կոչ անելով, որ նայեք, արդեն այս պահից սկսած դուք որպես ամուսիններ իրար հետ ընենց սիրով ապրեք, որ ձեր մեջի գինին քաղցր մնա։ Բայց հենց իրար կյանք ուտեք դառնացնեք, գինին, որ թթվում է, ի՞նչ է դառնում, քացա։ Բայց գինին, եթե ճիշտ են պահում, ճիշտ եղով են պահում, երկար է մնում, ի՞նչ է դառնում, ասում են, ինչքան գինին հին, այնքան լավ, չէ։ Այդպես ասում է, թող զույգերը ամեն տարի իրար հետ ընենց ապրեն Աստծո առաջ, որ իրանց մեջի գինին քաղցր համով լինի։ Հետո ասում է, ինչի է սկզբից կանգնացնում դեմքով իրար, հարցրեցի, հետո շրջում են խորան, ասի, ինչի են այդպես անում, ասեց, որովհետև երբ որ զույգերը հանդիպում են իրար, սկզբից իրար են տեսնում, հավանում են իրար։ Բայց ամուսնությունից հետո շատ կարևոր է, որ երկուսն էլ ոչ միայն իրար նայեն, այլ երկուսն էլ նայեն նույն տեղը, նայեն Քրիստոսին, որ եթե զույգերից մեկը մի ծայրում է լինի, այն մեկն էլ մյուս ծայրում, բայց երկուսն էլ նույն տեղին նայեն Քրիստոսին, միշտ իրար կմոտենան, միշտ։ Երբ որ զույգերի կյանքում Աստծո խոսքն է իշխում, կարող է մի օր ամուսինը տկարանա, կինն է թևութիկում կլինում, մի օր կինն է տկարանում, ամուսինն է թևութիկում կլինում, մեկը մեկին պահում է։ Բայց եթե երկուսն էլ նորից եմ կրկնում, Աստծո օրենքներով, Աստծո պատվիրաններով չառաջնորդվեն, խոսքս վերաբերվում է քրիստոնյա ընտանիքների մասին։ Եթե այդ ընտանիքների մեջ Աստծո խոսքը գերիշխող չի, Աստծո խոսքով մենք չենք ուզում ապրել, մեր հնարած օրենքներով ենք ապրում, ես ում ուզում միանում եմ, ոչ թե ինձ Աստված է միացնում, այլ ես ում ուզում միանում եմ, այդ ուզելուց հետո ինչ որ ստանում ենք արդյունք, ուրեմն Աստծուն չմեղադրենք։ Ես է իմ խելքով հավանել այս աղջկան,
Ես եմ քելքով ընտրել այս տղուն։ Դե քո քելքով ընտրածի բաժինն էլ հետա։ Բայց եթե մենք վստահենք Աստուն, Աստծո խոսքով մենք քայլ կատարենք, Աստված լավագույնն է մեր համար անում։ Ուրեմն տեսնում ենք, որ բաժանումները Աստծո սրտին հաճելի բան չի, սիրելիներ։ Աստված ի սկզբանե միացրել է, որ մարդիկ մեկ լինեն։ Շատ աղել ընտանիքներ ենք տեսել, հանդիպել այդ մարդկանց հետ, որ լավ նորմալ սիրով ընտանիքներ են եղել, միասին ապրել են, բայց հանկարծ կողքից չարի հարցակում, կողքից տարբեր կյանքի փորձություններ, դժվարություններ, եւ այդ ընտանիքը սկսել է խարխլվել, սկսել է կոտրվել, սկսել է ընկնել տարբեր ծայրահեղությունների մեջ։ Ուրեմն մենք այսօր շատ մի պատասխանատու ժամանակահատվածում ենք ապրում, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Հիմա լավ վատ ամեն մեկս ինչ որ ձևի ընտանիք ունենք։ Ոչ թե անցյալի մեղքերը վերհիշենք, անցյալի սխալները վերհիշենք, իրարից խռով ապրենք, այլ այս պահից սկսած նորոգենք։ Ես իմ բաժինը ինչ կարամ անեմ, որ իմ ընտանիքին շահեմ, իմ կինը ինչ կարա անի, երեխան ինչ կարա անի, սա շատ կարևոր է։ Որ մենք մեր ընտանիքների վրա դողանք, սիրելիներ, եւ մեր հավատակից քույր եղբայրների ընտանիքների վրա դողանք, աղոթենք, որ չարը ոչ մի տեղից չկարողանա սողոսկել եւ քայքայել մեր ընտանիքները։ Երկրորդ, այս միակողմանի քարոզները, որ սկսեցին տարածել, որ շատ վատ է, միասեռականությունն է ճիշտ, իրենք էլ իրավունքներ ունեն, պետք չի ոտնահարել եւ այլն, սա լուրջ հարցակում է մեր վրա, սիրելիներ, որովհետև հանուն ինչ որ չգիտեմ եսիմինչ օրենքի, մեկի հետ խոսում եմ, ասում եմ, իմ կյանքն է, ես ոնց կուզեմ կապրեմ, ես եմ ընտրում, աղջիկ լինեմ, թե տղա։ Ասի դե որ դու էիր ընտրում, ուրեմն որ ծնվել էիր, թող ծնողդ քեզ գցեր փողոց, հոգ չտաներ, դու ընտրեիր, ինչ էիր ուզում դառնայիր, բայց քանի որ դու ծնվեցիր, դու մենակով ոչ մի բան չէիր կարող անել։ Մի ժամանակահատված էր պետք քո կյանքում, որ քո ծնողները հոգ են տարել, չէ՞։ Հա։ Եվ երկրորդ, եթե ծնողներդ էլ քո նման լինեին, դու այսօր չէիր ծնվի, ինչ ես խոսում։ Տեսնում ենք, որ այս այլասերվացությունը, մեղքը, ոնց որ քիչ առաջ ասեցի, մարդկանց ուղերները բթացնում է։ Մարդիկ ընդնում են անասնական ցանկությունների հետև, մարդիկ ընդնում են հատուկ հոսերի մեջ եւ այդտեղից չեն կարողանում դուրս գան։ Արդեն շատ ուշ է լինում, շատ ուշ։ Ուրեմն մենք աղոթք անենք մեր ընտանիքների համար, զգուշավոր լինենք, որ չարը չկարողանա սողոսկել եւ մեր ընտանիքները քայքայել։ Երկրորդ, որ կարդում ենք այստեղ, սիրելիներ, տեսնում ենք, որ Աստված հետաքրքիր բան է ասում, եւ աշակերտները ասում են, ուրեմն անկարելի է, ուրեմն պետք չի ամուսնանալ, որը այդպես խիստ դատվելու են եւ այլն, չամուսնանալը լավ չէ, ասում ա ոչ։ Մարդիկ կան իրենք իրենց, ասում ա ներքինի են անում։ Հանուն Աստծո փառքի համար մարդ կա ուխտ անում, որ չի ամուսնանալու, այլ իրանց կյանքը նվիրելու ասում։ Այդպես մեկին ճանաչում են, մեր հրիպսի մեկ ույսը, չէ՞, շատ այդպես մարդիկ կան, որ ուխտ են անում, որ նվիրվեն Աստծուն, եւ այդպես ծառայեն Աստծուն։ Մարդիկ կան ծնվում են այդ արատով եւ ի վիճակի չեն ամուսնանալու։ Այս վերջերս մեկի հետ էին խոսում, բռնել այդպես երեխեն լուրջ հիվանդ է եղել, ծնողներն էլ իմացել, որ չպիտի ամուսնացի, ամուսնացել են, այդ երեխեն մահացել էր, ջայլ աղջիկը։ Այ լավ չէ չամուսնանալ, տունը մնար, երեխեն ապրեր, կյանք ունենար, քանստե խապել են, ամուսնացրել են, այդ աղջիկը մահացել է։ Եվ տեսնում ենք, որ Աստված բնական ձևով ասում, որ ընտանիքը զարգանա, բնական ձևով, որ մարդիկ իրոք, իրար հարգելով, սիրելով, համաձայնեցված գնան այդ քայլի։ Դեպքեր ես լսում, ուղղակի սարսափում ես, մարդիկ բանը բանից անցնում են, հետո գնում են եկեղեցով, որ ամուսնանան։ Զարմանում ես, ինչ ուզում անում են, հետո ուզում են այդ մեղքը օրինականացնել, այդ մեղքը ծածկել։ Էլ լավ, մարդիկ են խախտվում, մարդիկ չեն իմանում, բայց հո Աստված էլ գիտի, Աստված գիտի մեր շարժառիթը, մեր սրտի ցանկությունը, մեր դիրքը։ Մի օր աղոթքից հետո էստեղ մի հատ աղջիկ է եկել, ասաց, կները կայլյա ձեր հետ խոսեմ, ասի համեցեք, լսում եմ ձեզ։ Ինձ սենց է ասում, ես մի հատ տղու եմ սիրում, մենք ոնց որ ամուսիններ ապրում ենք իրար հետ, կլինի չամուսնանալ։
Ասի Տեր Աստված, ի՞նչ սով այս աղջիկը, ի՞նչ պատասխանեմ այս աղջիկը։ Ասեմ, աղջիկ ջան, մենք ոչ հյուսիսային վևերում ենք, ոչ էլ Աֆրիկայի անմարդաբնակ կղզում։ Եթե դու այս Հայաստանի մեջ ես ծնված, երկրում կա օրենք, պետականություն, եկեղեցի կա, ի՞նչ նա խանգարում, որ դուք, եթե ամուսիններ եք, ավելի լավ, ձեր սերը գնացրեք, օրինականացրեք, Աստված է թողորտի ձեր միաբանությունը, եկեղեցով էլ ամուսնացեք, թող օրհնություն լինի։ Սենց համը, քիչ մարդ կա, որ եկեղեցով ամուսնացել է, այսօր բաժանվել է, ազաքսով ամուսնացել, ասում եմ, էսի հարցի մյուս կողմը։ Երբ որ ես գնում եմ Աստված օրհնում է իմ միաբանությունը, հետո որ ես իմ կներեք հիմար խելքի պատճառով մեղք եմ գործում, բաժանվում եմ, էդի Աստված էլ ուրեմն մեղավոր, իրա ուխտն էլ մեղավոր, հա, ես եմ իմ հոժար կամքով դրժե այդ ուխտը, դանակ իմ ձեռքի մեջ, իմ կամքով ա դառնում հաց կտրելու գործի, և դանակ իմ ձեռքի մեջ, իմ կամքով ա դառնում մարդ սպանելու գործի, դանակը տեղ ի՞նչ մեղք ունի, մեղավորությունը իմն ա, իմ մեջ ա մեղքը։ Տեսա, այս աղջիկը չի հասկանում, ասեցի դու կներեք ռուսենը մեզ բառացում, ասի դու գարանտիա ունես, հնենց էլ մի կներեք, էլի չեմ ուզում կպնեմ այդ մարդուն, որ ասեմ եսի մի հուրի փերի է լիներ, հա, ինքիշ չի թող, ասում եմ աղջիկ ջան, վստահ ես, որ այդ տղեն քեզանից սիրունին, վաղը չի հանդիպելու, քեզ ասի հաջող, հա, ասում ա, վստահ եմ, զարմանալի, ասում եմ, լավ, ձեր մեջ պահող մի հատ բան չլինի, որ պարտավորված ես գա այդ մարդը քեզ հոգ տանի, ամեն տեսակի ինչ ուզեք կա, մենակ մենք չդառնանք Աստծո ասացին, կլինի սենց անեմ, կլինի սենց ամուսնանամ, կարող է էսել սենց է, մեկը բականել եկեղեցում Տեր Հորը ասել է, կլինի այդ բառերը չասեմ, Տերեմ ինքնիքն է չասի հնազանդը, մեզ ամուսնացրա գնա, ես Տեր Հայրն ասել էր, տղա ջան, աղջիկ ջան, ոչ ես ինքնա գլուխ չեմ ստեր, դուք եկել եք Աստծո առաջ, որ Աստված ձեզ ամուսնացնի, թե եկել եք ձեր ուզած բառերը, ասել գնացեք հենա տունն էլ էլի կրկնեք, ասեք մարդու կնիկ եմ, պրծավ, ան երևակայելի պատմություններ ես լսում, որ զարզանդում ես ուղղակի, լավ, ինչքան հեշտ է Աստված բնական ճիշտ ճանապարհն ա դրել, փոխանակ մենք դրանից օգտվենք, մենք միշտ ուզում ենք շրջանցենք, այս շրջանցելու հետ կապված մի շատ զվարճալի պատմություն կա, ես էլ պատմեմ, վերջացնենք, որպես սպորտսմեն, այս մի օր իմ մարզիչներից մեկն ա եկել, հրավիրել ենք Դալիջ, և երեխաներին բացատրում ենք սամուրայների մասին, սամուրայները դրանք ճապոնական զինվորներ են, ովքեր թրերով կռվում են, շատ, շատ լավ մարզիկներ են, և իրանց մոտ այդպիսի հետաքրքիր մի բան կա, մշակույթ կա ճապոնացիների մոտ, ուրեմն երբ որ ասում ա սամուրայը իրա թուրը դրել ա իրա ձախ կողմը, սա նշանակում ա ինքը եկել ա, որ քո հետ կռվի, այսինքն արտաքինից իմանում ես այդ մարդը կռվի տրամադրությամբ ա եկել, թե չէ, երբ որ ասում ա թուրը սամուրայը ճապոնացին դնում ա իրա դիմացը, սա նշանակում ա ինքը եկել ա, ինչ որ բան ա ցույց տալու գնա, հետո բացատրում ա, երբ որ թուրը դնում ա իրա աջ կողմը, սա նշանակում ա ինքը խաղաղությամբ ա եկել, քեզ չի վնասի, վստահ եղ, ինքը խաղաղ եկել ա քո հետ խոսա, բայց որ աջ կողմնա դրած ու սուր ծայրը առաջ, սա շատ կոպիտ հայոյանք ու վիրավորանք ա նշանակում, մեկ է ես երեխեքից մեկը, հայ երեխեքից մեկը, շեշտում եմ, ձերք ա բարձրացնում, ասում ա, դասատու ջան, վաղոր սամուրայը թուրը դնի աջ կողմը, իբր խաղաղությամբ ա եկել, հետս չի կռվի, բայց հետ շրջվեմ, թուրը կկողի մեջքս, ես դասատուն չգիտեր ինչ, սենցը, բալա ջան, ճապոնացին հայ չի, հայ չի, էլ չգիտեր ինչ ասել, մենք ինչքան օրենք կա, մենք ասում ենք շրջանցենք, վաղոր սենց, այն բանամ, Աստված մեզ խարք ու կանոն օրենք ա տվել, այդ օրենքը պահենք, ինչքան հեշտ ա, մենք ամեն ջանք անում ենք չպահելու համար, քանզի թե մի փոքր ջանք անենք պահելու համար, չգիտեմ, Աստված թող ողորմություն անի սիրելիներ, ես ուզում եմ, որ այսօր մենք հասկանանք մեր ընտանիքի կարևորությունը, որ այսօր հեռուստատեսությամբ, ռադիոյով, ֆեյսբուքով, մեր շրջապատի մեջ, մեր աշխատանքային միջավայրի մեջ միգուցե հանդիպենք այս տեսակ մարդկանց, ովքեր դեմ են ճիշտ ամուսնությանը, ովքեր դեմ են ճիշտ փոխհարաբերությանը, մենք էլ չհամաչենք, մեր ճիշտը ասենք իրանց,
որ իրանք չեն ամաչում այդ լկտի գաղափարներն են հնչեցնում, որ իրանք չեն ամաչում եւ մարդկանց աչքի առաջը տենց են իրանք սպահում, մենք էլ որպես Աստծո զավակներ կանենք ճշմարտություն ասենք, ճշմարտության կողմը բռնենք եւ մեր կողքի մարդկանց էլ զգուշացնենք։ Հիշում եք եղբարակցության ուխտը եւ նպատակը, այնտեղ մի հատ շատ հետաքրքիր կետ կա, կարդալ, ասում ա զգուշացնել մեր հավատավոր ժողովրդին հերու մնալ ամեն տեսակ, մենք այդ զգուշացնողները գոնե լինենք այսօր։ Զգուշացնենք ամեն մեկս մեր աշխատանքի միջավայրում կլինեն, ոչ թե կռվենք, արի ստեղ տանք, ծխենք, աղջիկ ջան, չէ, կռվի հարցը չի հիմա։ Ուղղակի ստեղ մենք կանենք մեր ապրած կյանքով, Աստծո խոսքով, կանենք սիրով ասենք, որ այս մարդիկ, մարդկանց մեջ կան շատ անտեղյակներ, որ գոնը իրանք ճշմարտությունը լսեն, ինչ իմանան։ Մենք էլ ենք այդպես։ Հլա ամեն մեկս մեր կյանքը հիշենք, եթե մեր այդ պահին մեկը մեր մոտ Հիսուսից չպատմեր, չասեր, չհրավիրեր, մենք որտեղից ենք ապաշխարելու, ո՞նց ենք Աստծուն դառնալու։ Եթե Աստված այդ մարդուն չուղարկեր, եթե ձեր հետ էլ ատացել է, մենք չենք ճանաչի այդ Աստծուն, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող զորացնի, հաստատ պահի մեր ընտանիքները, իր սուրբ խաչով, իր արյան ծածկոցի տակ պահի, եւ մեր ազգի մեջ է այս ազատության օրերի մեջ Տերը թող չարի սերմերը չորացնի, եւ ինչը որ Աստծո օրենքին հակառակ է, մենք էլ մերժենք, մենք էլ ընդիմանանք եւ կանենք Հիսուսի կողքը։ Տերը թող զորացնի ամենքից իր անվան ու պարգի համար, ամեն։